Ով է կաթողիկոսի զավակը Նիկոլ Փաշինյանի Ես այդպիսի ինֆորմացիա չունեմ, Պարոն չգիտեմ։ Խուդատյան, դուք կառավարության նիստում եք եւ վարչապետ Փաշինյանը ձեր առջեւ նստած խոսում է ճուլանացված եկեղեցիների մասին, եթե չեմ սխալվում, ձեր զեկուցած հարցի շարունակությունն էր, հա, այդ աղմկահարույց հայտարարությունը, դուք ձեզ ինչպես զգացիք, իսկապես գտնում եք, որ մեր եկեղեցիները ճուլանացված են։ Առնվազն այդ հայտարարությունից հետո համացանցում հայտնվեցին բազմաթիվ փաստեր, բազմաթիվ նկարներ, որոնք եւս մեկ անգամ հաստատում են, որ վարչապետի այո, այդպիսի բազմաթիվ նկարների եմ ես հարգելի գործընկերներ, եթե հարցը տալիս եք, թույլ տվեք մինչև վերջ պատասխանեմ, նորից պիտի ասեմ, համացանցում հայտնվեցին բազմաթիվ այդպիսի նկարներ, որոնք եւս մեկ անգամ եկան ապացուցելու, որ մենք այնտեղ խնդիր ունենք եւ մեր բազմաթիվ գործընկերներ այդ խնդիրը փոխանակ նկատեն եւ գնանք այդ խնդիրների լուծմանը, ընդհակառակը հայտարարությունից անմիջապես հետո անցան հերքելուն, ինչպես իհարկե սովորաբար լինում է, մենք այդ ձեռագրին սովորենք, արդեն չենք էլ ուզում մեղադրել եւ այդ մասով բովանդակային քննարկման մեջ չենք էլ ուզում մտնել, ընդհանուր առմամբ պատկերը այդ էր։ Դուք կարծում եք, որ վարչապետը իր վարչապետի լիազորություններից բխող բոլոր պարտականությունները դնի մի կողմ, զբաղվի եկեղեցու հարցով, իսկապես գտնում եք, որ սա այդ ամենակարևոր հարցն է, որ նա հիմա պիտի զբաղվի։ Շատ լավ, հանրապետության վարչապետը իր բազմաթիվ հրապարակումներում ասել է, որ սա այս հարցը հետաքրքիր է եւ նաեւ ես եմ ասել մի քանի անգամ եւ մեր այլ գործընկերներ, որ այս հարցը մեզ հուզում է եւ այս հարցը մեզ ուրեմն անդրադառնում է այնքանով, որ մենք հայ քրիստոնյաներ ենք, ովքեր հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են եւ որպես քրիստոնյա եւ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, այո, մենք կարող ենք բարձրաձայնել այս հարցը եւ նաեւ բարձրաձայնում ենք այդ հարցը։ Մտավախություն չունեք, որ քաղաքացիությունն է ձեզ համար հետաքրքիր, որ ոնց որ Ռեալ Մադրիդի բանն եք, երկրպագուներից եք, դա էլ է ձեզ համար հետաքրքիր զոնա, ուրեմն դուք պիտի մտնեք այդ թիմի քաղաքականության մեջ։ Նախ ասեմ, որ ինձ ամենաշատը հետաքրքիր է Հայաստանի ազգային հավաքականը եւ այս Հայաստանի ազգային հավաքականի երկրպագու եմ, ուզում լրատվամիջոցների համար մի գաղտնիք էլ բացեմ, նաեւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի շահառուների կոմիտեի անդամ եմ եւ այնտեղի գործառույթներով այո կարող եմ միջամտել նաեւ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի այս կամ այն աշխատանքին կամ Հայաստանի ազգային հավաքականի գնահատական, հիմա գնահատական կտակ չէ շահառուների կոմիտեն Շահառուների կոմիտեն իրականում այդպիսի գործառույթ չունի, բայց դրանք էլ գնահատականների հարց են, մեկի համար ինչ-որ բան լավ է, մյուսի համար ինչ-որ բան վատ է, այնուամենայնիվ հայկական ֆուտբոլում իմ համար դրական բազմաթիվ բաներ կան, բայց խնդիրներ կան նաև ազգային հավաքականի խաղի հետ կապված եւ կարծում եմ այստեղ պետք է աշխատանք տանենք բոլորով, որպեսզի որոշակի իրավիճակ կարողանանք դրական ապահովել։ Իմիջիալոց այսօր երեկոյան ազգային հավաքականը խաղում է, բոլորիդ կոչ եմ անում երկրպագել հավաքականին դրական արդյունքի ակնկալիքով։ Արդյոք իշխանությանը անհանգստացնում է այն, որ հարցումների տվյալներով եկեղեցու վարկանիշն ավելի բարձր է 71% եւ ՔՊԻ-ը ճիշտ հակառակ թվերի դասավորությունն է 17% եւ դրա համար այս արշավը սկսվել է եկեղեցու նկատմամբ։ Եկեղեցու նկատմամբ արշավ չի իրականացնում իշխանությունը եւս մեկ անգամ ասում եմ մեզ ցանկացած նորից ասեմ որ խնդրում եմ երբ որ ինձ հարց են տալիս ես պիտի հարցի պատասխանեմ այլապես կսկսեմ հարցերին չպատասխանել եկեղեցու հետ կապված չգիտեմ ինչպիսի հարցումներ կան մենք եկեղեցուն քանի եկեղեցին ուրեմն չի ասել որ ինքը կուսակցությունով է հանդես գալու առաջիկա քաղաքական 2026 թվականի քաղաքական ընտրություններում իրենք մեզ քաղաքական մրցակիցներ չեն չնայած եկեղեցու որոշ բարձրաստիճան հոգևորականներ վերջին ընթացքում զբաղվել են քաղաքականությամբ ցավոք սրտի դա էլի բազմաթիվ լրատվամիջոցների կողմից ողջունվել է եւ նորմալ է համարվել պիտի ասեմ քանի եկեղեցին այդպիսի հրապարակային հայտարարություն չունի մենք այդ հարցով մտահոգվելու կարիք չունենք մանավանդ կարծում եմ որ այդ սոցհարցումները իրականացնողներն էլ իրենց իրականացած սոցհարցումների վրա չգիտեմ ինչքանով են վստահ եւ չգիտեմ ինչպիսի աղբյուրներից է եկել այդ ինֆորմացիան մենք որպես ամփոփում պիտի ասեմ որ չենք մտահոգվում վստահ ենք 2026 թվականի ընտրություններին մեր հաղթանակի մասով որովհետեւ ամենօրյա շփումների մեջ են քաղաքացիների հետ ի տարբերություն շատ այլ քաղաքական ուժերի մենք ամենօրյա ռեժիմով աշխատանք ենք իրականացնում ենթակառուցվածքների զարգացման անվտանգության ապահովման կրթության ուրեմն որակի բարձրացման
համայնքներում, մարզերում եւ վստահ ենք, որ այդ աշխատանքները բնակիչների կողմից գնահատվում են եւ դրա ականատեսն են լինում մեր ամենօրյա շփումներում։ Պարոն Խուդատյան, Նիկոլ Փաշինյանի գրառումից մեկ հատված եմ մեջբերում։ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավոր հետևորդներին կոչ եմ անում համախմբվել վեհարանը սիրով եւ քրիստոնեաբար ազատելու եւ որևէ իրապես սրբազան հոգեվորականի ամենայն հայոց կաթողիկոս ընտրելու օրակարգի շուրջ։ Հիմա սա նշանակում է, որ պետք է ֆիզիկապես մարդիկ հավաքվեն սիրով եւ քրիստոնեաբար վեհարանի շուրջ եւ կաթողիկոսին այնտեղից հեռացնեն, թե պարզապես պետք է դրա շուրջ քննարկումներ սկսվեն։ Դա նշանակում է այն, ինչը դուք ուղիղ կարդացիք։ Դրանից ավել եւ դրանից պակաս, դրանից ավել եւ դրանից պակաս։ Ֆիզիկապես պետք է գնալ սիրով եւ քրիստոնեաբար վեհարանի շուրջ համախմբվել, թե պետք է պարզապես մտքերով դա։ Երբ որ հանրապետության վարչապետը իր գրառումին ավելացնելու ինչ-որ բան ունենա, վստահաբար ինքը կանի, վստահաբար կանի։ Նոր տեխնացու impeachment առաջադրել Դավիթ Հանգարցումյան։ Քննարկում արդյոք այս հարցը հասցրել են քննարկեն իր դիրքորոշում ունենք։ Այդպիսի հարց չեն քննարկել վերջին հանդիպումների ընթացքում, պետք է ասեմ դա իրենց իրավունքն է, կարող են անել են ինչ ուզում են, այդպիսի բազմաթիվ տեխնացուներ են իրենք առաջադրել ընդդիմության տարբեր ժամանակների կարկառուն ներկայացուցիչների, դրանց իրենց ձախողումից հետո նաև պայմանականացած կարկառուն հոգևորականների, որոնք զբաղվում են քաղաքականությամբ, հիմա նշանակում, այսինքն առաջադրում են համայնքային պաշտոնյաների Մենք որպես կառավարող մեծամասնություն մտահոգություն չունենք հանրապետականի այս կամ այն առաջադրումների մասով, մենք վստահ ենք, որ իմպիչմենտի գործընթացը ձախողվելու է, հանգիստ պատրաստվում ենք 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, այն վստահությամբ, որ խորհրդարանական ընտրություններին ունենալու ենք ճնշող առավելություն, այն է 50+1 ձայներով հաղթանակ ենք անելու։ Գյումրի եւ Փարաքարի ընտրությունները մեծ հաշվով թիմ ընտրություններ են եւ դրանք քաղաքական առումով մտահոգություն չունեցող ընտրություններ են մեզ համար, ինչ նկատի ունեմ, որ մարդիկ ավելի շատ անձով պայմանավորված ընտրություններ են կատարել, պիտի ասեմ, որ դրանով պայմանավորված նաեւ Գյումրիում մեր տեխնացուն առաջին տեղ է զբաղեցել, այո, ձայների թիվը բավարար չի եղել եւ ընդդիմությունը կարողացել է կոալիցիա կազմելով Գյումրիում իշխանություն ունենալ, բայց դրանք տեղային ընտրություններ են եւ հենց այդ տեղային լինելու տրամաբանությունը ապացուցվում է մի պարզ բանով, որ նույն քաղաքական ուժը նույն օրը անցկացվող ընտրություններում իրարից ընդամենը 80 կիլոմետր հեռավորության վրա խոսքը Գյումրի եւ Փարաքարի մասին է, օրինակ ապրելու երկիր կուսակցությունը միտեղ հավաքում է 57% ձայն, մյուստեղ հավաքում է 3 եւ նույնիսկ շեմը չի կարողանում հաղթարել, սա գալիս է ապացուցելու, որ սրանք անձով պայմանավորված ընտրություններ են եւ մենք այստեղ մտահոգություններ չունենք։ Առավել եւս ես վստահ եմ, որ դուք էլ չեք կարծում, որ 2026 թվականի ընտրություններին Գյումրիի օրինակով օրինակ հանրապետությունում կոմունիստական կուսակցությունը կարող է 20 եւ ավել տոկոս ձայն ստանալ, այնպես որ այստեղ եւս մտահոգվելու ոչինչ չունենք։ Պարոն Խուդատյան, ես խնդրում եմ, որ ձեր ձեռքը դնեք ձեր խղճին ու անկեղծորեն ասեք։ Վարչապետ Փաշինյանը իր տիկնոջ հետ 2018-ից հետո մի քանի անգամ հանդիպումներ են ունեցել Մայրաթոռում կաթողիկոսի հետ, կհիշեք են հայտնի լուսանկարն էլ Աննա Հակոբյանի մի թևանի, այսպես Կարմիր զգեստը, որը քննարկվեց բուռն վարչապետի խոնարհաբար հանդիպումները կաթողիկոսի հետ։ Հիմա ինչ պատահեց հանկարծ, որ միանգամից որոշեցին պարզել կաթողիկոսի իր տեղում է, տեղում չէ, կուսակրոն է, կուսակրոն չէ, զավակ ունի, թե չունի։ Ձեզ այդ հարցը իսկապես անկեղծ եմ ուզում պատասխանել, էլի ոչ քաղաքական կոնյունկտուրայից ելնելով։ Ընդհանրաբար զավակ ունենալու ինֆորմացիան կամ դրա կասկածները եղել են դրանից հետո, ես դրան նախորդած իրավիճակի մասով պիտի ասեմ, որ ես մեկնաբանելու բան չունեմ, եղել են նորմալ հարաբերություններ են ժամանակ, քանի դեռ եկեղեցին չի զբաղվել քաղաքականությամբ։ Դրանից հետո եկեղեցու որոշ հոգևորականներ զբաղվել են քաղաքականությամբ եւ մենք այդ որոշ հոգևորականների մասով որպես քաղաքական մրցակիցներ մեզ տվել ենք գնահատական։ Եկեղեցու մասով եկեղեցու դեմ իշխանությունը արշավ չունի, այդպիսի արշավ չի պլանավորվում։ Ես գլուխ եմ խոնարհում եկեղեցու այն հոգևորականների առաջ, որոնց թիվը եկեղեցում շատ ավելի մեծ է, լինեն այդ հոգևորականների պաշտոն է կուսակրոն թե ոչ, կամ բազմաթիվ հոգևորականներ, որոնք իրենց հոտին կարողանում են առաջնորդել եւ օրինակ են քրիստոնյաների համար։ Եվս մեկ անգամ մասնակցեց Նիկոլ Փաշինյանը, Փաշինյանի հրաժարականը
ընդունել ձեր Ոչ, խոսքը ոչ։ Սրա մասին ընդհանրապես ոչ կլիշեի։ Դուք իմ ասածը հիմա հայեցողական եք մեկնաբանում, ես ասում եմ, որ շատ մեծ է հավանականությունը, որ զավակ ունենալու մասով ենթադրյալ ինֆորմացիան հենց այն ժամանակ է, այո, հենց այն ժամանակ է հանրայնացվել, որի մասին իմացվել է, եւ իմ մոտ տպավորությունն է, որ դուք բոլորդ որպես քրիստոնյաներ շատ հաշտ եք եկեղեցու հիմնական կարգերից մեկի կուսակրոնության խախտման մասով, եւ ձեր մոտ դա բնական է եւ տրամաբանված է եւ բարոյական է եւ հիմա դուք այդ փաստը կարծես թե հաստատ եւ ուրեմն բնական եք համարում եւ դրան զուգահեռ ուզում եք այլ ինֆորմացիա, այլ մեկնաբանություն ստանալու։ Ես կարծում եմ, որ եթե այդպիսին է իրավիճակը, դա շատ վատ է, անկախ դրանից քաղաքական իշխանությունը հայտարարում է դրա մասին թե չէ, դա շատ վատ է եւ կարծում եմ, այո, այդ դեպքում պիտի համապատասխան ուրեմն վերաբերմունք լինի նաեւ քրիստոնյա ժողովրդի կողմից։